Հայաստանն Ադրբեջանի համար բացել է իր օթային սահմանը։ 30 տարի անցքում առաջին անգամ Օղևորա տար Ինքնաթիռը Գյանջայից դեպի Նախիջևանի Ինքնավար Հանրապետություն ներքին չվերթ է իրականացրել հայաստանի օթային տարածքով։ Այս մասին են վկայում Flight Radar Resource-ի տվյալները։ Գյանջա-Նախիջևան գյան չվերթն իրականացրել է Turkish Airlines ավիաներությանը պատկանող Boeing 737 Ինքնաթիռը սեպտեմբերի 4-ին։ Թռիճը տևել է 35 րոպե։ Օթային երթուղին ըստ fly radar-ի տվյալների անցել է Սևանա լճի, Գեղարքունիքի եւ Վայոց Ձորի մարզերի վրայով։ Այս փաստի վերաբերյալ ֆորսացինք megenabanutyun ստանալ Հայաստանի քաղաքացիական ավիացիայի օթային երթևեկության կազմակերպման վարչությունից, սակայն մեր զանգերն այդպես էլ անպատասխան մնացին։ Մի խոսքով, մի կողմից Հայաստանն ադրբեջանի համար օթային սահման է բացում, մյուս կողմից Ադրբեջանն արշավ է սկսում հայկական ինքնիշխան տարածքներն ադրբեջանականացնելու ուղղությամբ։ Ադրբեջանի նախագահ նորեր առաջ իր քաղաքացիներին հորդորել է հայկական вороշ տեղանունների փոխարեն ադրբեջանական տարբերակներ է կիրառել։ Թակավորն ապրած կենայի հորդոր պահանջն ադրբեջանում արդեն իրագործել են։ Ավտոբուսների կանգառներում էլեկտրոնային տեղեկատվական ցուցታղտակների վրա հայկական տեղանունները, որոնց վրա գիծ է քաշված եւ կողքին գրված է դրանց ադրբեջանական անվանումները։ Օրինակ Վարտենիսի փոխարեն Բասարքեչար, Սյունիքի փոխարեն Զանգեզուր, Ակունքի փոխարեն Քիրսբուլակ։ Մասիսի փոխարեն Զանգիбаսար եւ այսպես շարունակ։ Իլհամ Ալիևն իր հերթական հայատիացյալույթներից մեկում հայտարարել էր, որ իր երկրի քաղաքացիները գալու եւ ապրելու են Հայաստանի այն տարածներում, որոնք ըստ Ալիևի պատմագիտական ավելիցի առասպելաբանական գիտելիքների նախկինում Ադրբեջանի մաս են կազմում։ Ադրբեջանի նախագահն նաեւ շեշտել էր, որ նրանք այդ ծրագիրը պահում են հաջորդ քੁੱլի համար։